Եթերում ազատ լուրերն է, ես Լուսինե Զարայլյանն եմ, բարև ձեզ։ Նիկոլ Փաշինյանը եւ Ալեքսանդր Լուկաշենկոն հեռախոսազրույց են ունեցել, որի ընթացքում քննարկել են հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը։ Վարչապետը ներկայացրել է իրավիճակի զարգացման հնարավոր ուղիները, զրուցակիցները քննարկել են նաեւ ՀԱՊԿ շրջանակներում խնդրահարույց հարցեր։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ավելի վաղ հեռախոսազրույց էր ունեցել նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, այս մասին հայտնել է Կրեմլի պաշտոնական կայքը։ Տարածված հաղորդագրությունում ասվում է. Շարունակվել է տարածաշրջանում իրավիճակի եւ դրա կայունացման նպատակով ձեռնարկվող միջոցների քննարկումը Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի եռակողմ պայմանավորվածությունների իրագործման համատեքստում։ Ըստ աղբյուրի Նիկոլ Փաշինյանը երախտագիտություն է հայտնել Ռուսաստանի ակտիվ միջնորդական ջանքերի համար, կողմերը պայմանավորվել են հետագա շփումների մասին։ Տաթև աղվանի 43 կիլոմետրանոց ավտոճանապարհն արդեն պատրաստ է, այժմ կարգի են բերվում Սյունիքի մյուս բնակավայրերն իրար կապող այլ ընտրանքային ճանապարհները։ Այս մասին տեղեկացրել է Հայաստանի կառավարությունը։ Խոնավաց է, դժվար աշխատում։ Վատ եղանակը բարդացնում, բայց չի դադարեցնում ճակատեն կապան այլ ընտրանքային ճանապարհի կառուցման աշխատանքները։ Նախկինում անանցանելի անտարամիջյան արահետը լայնացնում են, դարձնում երթևեկելի, որ ճակատենցիները կապը չկորցնեն, գեղանուշ բնակավայրով կապան հասնեն։ Մենք գետի անցումը ապահովել ենք, խողովակ ենք տեղադրել, արդեն դե մեքենաները անարգել անցնում են, որոշ հատվածներ արդեն հարթացրել ենք, այն հին հողը հանվելա, մնում է ավազակոպի չլնի, տենց որ անցանելի լինի։ 7-8 կիլոմետրանոց մեծ թեկությունները Վանդարամիջյան ճանապարհով գնալ գալը հիմա բարդ է, բայց հնարավոր։ Խնդիրը դրված մինչև տարեվերջ ուղին բարեկարգել, հարմարեցնել բոլոր տեսակի մեքենաների երթևեկության համար։ Սրան զուգահեռ մեկնարկել են այդտեղով անցնող հիմնական M17 միջպետական 9 կիլոմետրանոց ճանապարհի կառուցման աշխատանքները։ Այդ հատվածի հողային աշխատանքները կավարտվենք ձմեռվա ընթացքում եւ եղանակային պայմանների բարելավմանը զուգահեռ արդեն կսկսենք ասֆալտապատման աշխատանքներ։ Ճանապարհի խնդիր նաեւ Սյունիքի բարձրավան բնակավայրում էր առաջացել, այլ ընտրանքի համար հիմա առաջարկում են Քաշունիի Խաչմերուկից դեպի Գյուղ 9.5 կիլոմետրանոց ճանապարհը։ Մոտ 3.5-4 կիլոմետր արդեն ամբողջովին հողային ծածկույթի աշխատանքներ իրականացվել են եւ մյուս հատվածներում շարունակում են որոշ տեղերով բարեկարգման, ճանապարհի անսանելիության կարգավորման եւ անհրաժեշտության դեպքում նաեւ խճապատման աշխատանքներ։ Շուրնուխ բնակավայրից պետքա մեր M2 միջպետական ճանապարհով գան դեպի Բարսավանի կողմ, Բարսավանից գան Քաշունիի Խաչմերուկ։ Խնդրի դեպքում մեքենան որոտանից է գալիս, ադրբեջանական մաքսակետեր տեղադրելուց հետո բնակիչները ստիպված են օգտվել դեռ խորթային տարիներին կառուցված, սակայն հետո մաշված անանցանելի դարձած ճանապարից։ Այն տանում է մինչև Խոտ գյուղ։ 10 կիլոմետրանոց ճանապարհահատվածի կեսից ավելին արդեն լայնացրել են, ուղին երթևեկության համար բարելավել։ Տեղ-տեղ խնդիրը բարդանում է լեռներից անընդհատ եկող ջրերի պատճառով։ Մեկնարկել են նաև Տանձավեր Շուրնուխ Տաթև Լծեն նոր ճանապարհների կառուցման աշխատանքները, հնարավոր կլինի շրջանցել Վանական համալիրի Սատանի կամուրջ հատվածը։ Երթևեկելի է Տաթև Աղվանի ճանապարհը, այն Գորիս Կապանի այլ ընտրանքային երթուղին է։ Ավելի քան 5.2 միլիարդ դրամ է ներդրվել, որ ռազմավարական նշանակության այս հատվածը հնարավորինս արագ կառուցեն։ Հարկային օրենսգրքում կատարված փոփոխությունների համաձայն նոր կանոններ են սահմանվել անշարժ գույքի վճարման օրենքում։ 2021 թվականի հունվարի 1-ից անշարժ գույքի համար հարկ վճարելը պարտադիր կդառնա բոլորի համար։ Մինչդեռ նախկինում գույքահարկ վճարում էին այն սեփականատերերը, որոնց գույքի կադաստրային արժեքը գերազանցում էր 3 միլիոն դրամը։ Միևնույն ժամանակ նախկին օրենսդրության փողամասերը եւ շինությունները գնահատվում էին առանձին-առանձին։ Շինությունների համար գույքահարկ, իսկ հողամասերի համար հողի հարկ։ Օրենքի փոփոխությամբ 2021 թվականի հունվարի 1-ից երկու հարկերը միավորվել են մեկում եւ այժմ կոչվում են անշարժ գույքի հարկ։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Վերջերս հարկային օրենսգրքում կատարված փոփոխությունների արդյունքում ոլորտում նոր կանոններ են սահմանվել։ Նախ 2021 թվականի հունվարի 1-ից անշարժ գույքի համար հարկ վճարելը պարտադիր է դարձել բոլորի համար։ Նախկինում գույքը հարկ վճարում էին այն սեփականատերերը, որոնց գույքի կադաստրային արժեքը գերազանցում էր 3 միլիոն դրամը։ Մենք ունեինք հանրապետությունում 100 հազար բնակարաններ,
որոնց կադաստրային արժեքը 3 միլիոնից ցածր էր եւ դրան գույքար չեն վճարում։ Երևանում մոտավորապես ավելի քան 100 000 բնակարան, որոնք 3 միլիոնից ցածր էին։ Նոր հարկային օրենսգրքով եւ դրանից հետո նաեւ ընդունվեց օրենք կադաստրային գնահատման վերաբերյալ անշարժ գույքի, արդեն այստեղ տրամաբանությունը փոխվեց։ Հարկման բազան կադաստրային արժեքն է, իսկ դա մոտարկում է շուկայական արժեքին։ Վերջին անգամ կադաստրային գնահատման մեթոդաբանությունը մշակվել էր 2002 թվականին անշարժ գույքի շուկայի տվյալների հիման վրա, ինչը խիստ տարբերվում էր ներկայիս շուկայական արժեքներից։ Միևնույն ժամանակ նախկին օրենսդրության փողամասերը եւ շինությունները գնահատվում էին առանձին-առանձին. շինությունների համար գույքահարկ, փողամասերի համար հողի հարկ։ Օրենքի փոփոխությամբ 2021 թվականի հունվարի 1-ից երկու հարկերը միավորվել են մեկում եւ կոչվում են անշարժ գույքի հարկ։ Անշարժ գույքի հարկերի հավաքագրմամբ զբաղվում են տեղական ինքնակառավարման մարմինները։ Մենք այս պահին բոլորիս կարճ հայտնի օրենքին համաձայն ունենք վերջնաժամկետ անշարժ գույքի վճարման դեկտեմբերի 1-ն է տվել տարվա, օգտվելով առիթից նաեւ ուզում եմ մեր քաղաքացիներին խնդրեմ, որ համովա ժամկետում վճարեն իրենց գույքային միավորների հարկային պարտավորությունները ավելորդ ուշտուգանքներից խուսափելու համար, որովհետև դեկտեմբերի 1-ից հետո օրենքով նախատեսված դրույթով համայնքը հաշվարկելու է 0.04% ուշտուգանք 730 օր, ինչը նախատեսված է օրենքով։ Գործընթացն առավել արդյունավետ կազմակերպելու նպատակով ներդրվել է համայնքների եկամուտների կառավարման միասնական համակարգ։ Գործարկվել է pay.ecommunity.am հարթակը։ Այս գործիքն առավել թափանցիկ ու հեշտ է դարձնում ինչպես թիմերի աշխատանքը, այնպես էլ քաղաքացիների հարկերի վճարման գործընթացը։ Այստեղ տեսեք, այս նշանների միջոցով քաղաքացին բացատրում է ինքը ինչ տվյալներ պետք է մուտքագրի, օրինակ ավտոմեքենայի դեպքում համարանիշը եւ տեխնիկական վկայագրի համարը կամ գույքահարկի ծածկագիրը։ Իսկ անշարժ գույքի դեպքում կադաստրային ծածկագիրը, այստեղ նորից ցույց է տալիս, թե անշարժ գույքի վկայականում ինքը որ թվանշանների հաջորդականությունը պետք է մուտքագրի եւ անուն ազգանուն կամ գույքահարկի ծածկագիրը։ Տարեվերջին պարզ կլինի, թե որքանով կավելանան համայնքի եկամուտները անշարժ գույքի հարկման նոր մոտեցման կիրառումից հետո, երբ կամփոփվեն պլանային առաջադրանքի կատարման ցուցանիշները։ Փաստաբան Ամրամ Մակենյանը հայտնել է, որ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը մեղադրյալի կարգավիճակով հարցաքննության է կանչվել հակակոռուպցիոն կոմիտե։ Նա Facebook-ի իր էջում գրել է, որ ծանոցում է ստացել, ըստ փաստաբանի Սերժ Սարգսյանը հարցաքննության է հրավիրվել գործարար Սիլվա Համբարձումյանի ցուցմունքի հիման վրա։ Դեկտեմբերին Մեծ Բրիտանիայում կանցկացվի մեծ յոթնյակի արտաքին գործերի նախարարների հանդիպումը, այդ մասին հաղորդել է Միացյալ Թագավորության արտաքին քաղաքական գերատեսչությունը։ Գագաթնաժողովն անցկացվելու է 3-րդ դեկտեմբերի 10-ից մինչև 12-ը։ Նախարարները կքննարկեն գլոբալ հարցեր, ներառյալ տնտեսական կայունությունը, COVID-ից հետո գլոբալ առողջապահությունը եւ մարդու իրավունքները։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Ամերիկյան Վինսկոնսին նահանգի Ուոքեշ քաղաքում տեղի ունեցած սուրբ ծննդյան շքերթի ժամանակ մեքենան մխրճվել է բազմության մեջ, կան տուժածներ։ Միջաթեպի ժամանակ հնչել են նաև կրակոցներ։ Դեպքը տեղի է ունեցել այն ժամանակ, երբ շքերթը մոտենում էր իրավարտին։ Տարբեր աստիճանի ծանրության վնասվածքներով առնվազն 28 մարդ է տեղափոխվել հիվանդանոցներ, որոնցից 3-ի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր, 4-ինը ծանր։ Բուլղարիայի գործող նախագահ Ռումեն Ռադևը հաղթում է նախագահական ընտրությունների երկրորդ փուլում։ Ըստ երկրի կենտրոնական ընտրական հանձնաժողովի, Ռադևի օգտին քվեարկել է ընտրողների 66.67%-ը։ Պետական բարձրագույն պաշտոնի երկրորդ հավակնորդը Սոֆիայի համալսարանի ռեկտոր Անաստաս Քեջիկովը ստացել է ձայների 31.85%-ը։
Չինաստանը ավելի քան 1000 տոննա առաջին անդրաժեշտության իրեր եւ այլ տեսակի ապրանքներ է տրամադրել Աֆղանստանին որպես հումանիտար օգնություն։ Հումանիտար բեռը բաղկացած է 50 բեռնատար կոնտեյներից։ Կարիքավոր աֆղաններին հատկացվելու են տաք հագուստ, տաք ծածկոցներ եւ կոշիկներ, հաց, թեյ։ Նշենք, որ սա արդեն երրորդ գնացքն է, որն ուղարկվել է։ Ընդհանուր առմամբ Չինաստանից Աֆղանստան ուղարկված հումանիտար օգնության ծավալը երազանցել է 2600 տոննան։ Տեղատարապան ձրևներից ավելի քան 40 մարդ է զոհվել Հնդկաստանի արևելյան նահանգում։ Ռայալասիմայի եւ Նելորեի շրջանում ջրի տակի անցել 1316 գյուղ։ Հեղեղումներն արտաքին աշխարից կտրել են Թիրուտփաթիկ քաղաքը, որի հետ ընդհատվել է երկաթուղային եւ ավտոմոբիլային հաղորդակցությունը։ Փրկարարական գործողություններին մասնակցում են ռազմաօդային ուժերի ուղաթիռներ։ Սիցիլիայից հյուսիս գտնվող վուլկանոկղզու տարհանում են բնակչության 1/3-ին, մոտ 150 մարդու։ Պաճառը հրաբխային ակտիվության ուժգնացումն է։ Իտալացի գիտնականները հայտնել են մթնոլորտում ծանր գազերի քանակի ավելացման մասին, որոնք նվազեցնում են թթվածնի մակարդակն օդում և դժվարացնում շնչառությունը։ Տեղի իշխանությունները կղզին հայտարարել են կարմիր գոտի։ 5.5 մագնիտուդ հզորությամբ երկրաշարժ է գրանցվել Ֆիջիի արշիպելագի մերձակայքում։ Ստորգետնյա ցնցումների էպիկենտրոնը գտնվել է Ֆիջիի մայրաքաղաք Սուվայից դեպի հյուսիս-արևմուտք։ Օջախն ընկած է եղել 30 կիլոմետր խորության վրա։ Ցունամիի սպառնալիքի մասին տեղեկություններ չի ստացվել։ Ավստրիայում համազգային լոկդաուն է հայտարարվել։ 3 շաբաթով փակվել են գրեթե բոլոր խանութները, բացի մթերայիններից։ Բնակչության առանց հարգելի պատճառի տանից դուրս գալն արգելվում է։ Ծնողներին խորհուրդ են տվել երեխաներին տանը պահել, չնայած որ մանկապարտեզներն աշխատում են։ Այս սահմանափակումները կշարունակվեն մինչև դեկտեմբերի կեսը։ Դրանից հետո իշխանությունները կարող են պահպանել սահմանափակումները միայն նրանց համար, ովքեր չեն պատվաստվել կորոնավիրուսի դեմ։ Չիլիում նախագահական ընտրությունների երկրորդ փուլ կանցկացվի։ Երկրորդ փուլն արդեն դուրս են եկել ուլտրապահպանողական քաղաքական գործիչ Խոսե Անտոնիո Կաստա և ուսանողական բողոքի ակցիաների նախկին առաջնորդ Գաբրիել Բորիկը։ Քվեարկության արդյունքներով Կաստին աջակցել են ընտրողների մոտ 28, իսկ Բորիկին մոտ 26%-ը։ Երկրորդ փուլը կկայանա դեկտեմբերի 19-ին։ Ճապոնիայի հետազոտողներ ենթադրում են, որ կորոնավիրուսի դելտա շտամի տարածումը կարող էր դադարել երկրում դրա ինքնաոչնչացման հետևանքով։ Ճապոնիայում կորոնավիրուսով վարակվումների թվի խոշոր բռնկում է արձանագրվել հուլիսի վերջին, երբ Տոկիոյում տեղի էին ունենում օլիմպիական խաղերը։ Այժմ Ճապոնիայում համավարակի էական անկում է դիտվում։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Հայաստանում նոյեմբերի 22-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 334347 դեպք, որոնցից 307484-ն առողջացած, 7308-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին հաստացի բուժում է ստանում 18150 բուժարու։ Վերջին 1 օրում կատարվել է 4730 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 272 նոր դեպք։ Առողջացել է 1870 3 քաղաքացի, արձանագրվել է մահվան 30 դեպք։ Թողարկման վերջում դիտեք եղանակի տեսությունն, իսկ մենք կհանդիպենք ժամը 17-ին թարմ տեղեկատվությամբ։